Wedding ընկերությունը ներկայացնում է։ Մեր տանի Հայաստան աշխարհ 13 սեպտեմբերի 2016 թվական Հակոբյանների օջախ Դե փչի զուռնա էլ կանգ մի առնի Մեղեդին անուշ թող պրնկետ թրչի, ձորերով գնա, սարերով անցնի, ամբողջ աշխարը նվագով լցնի, փչիր թող ամբողջ աշխարն իմանա, թե հայը ոնց է հարսանիք անում, թե կուս չտեսնի, բայց լսի ու հիանա, թե ոնց են մորդում փնջան մսացում, կարքով, հարգված ավանդով, այս նորաստեղծ ընտանիքին, որպես սատար ու վկայաբեր առաստված, մսացու ցուլի պոզին ճակատին, քավորն է կապում կարմիր ժապավեն, հչում է զուգեն, ու ջահելները պարում են պարը քավորի պատվին, հետո Վարդանը, Արենն ու Արմանը առաջ են բերում զարդարված ցուլին։ Զուռնեն փչում է կողի եղանակ, ինձ տղաներն են մսացում գետնում, և ուրախության պահին հպատակ Վահագն է ցուլի ականջը կտրում, ուժն է ցույց տալիս ներկա հյուրերին։ Քավորն արյան մեջ թաթախած մատով էսի ճակատին մի խաչ է դրոշվում, որ հեռու պահի աստված Վահագնին չորս վնասներից, չար ոգիներից, փորձությունից, անհավատներից ու մեղքերից։ Փական է կողպում ցլի արյան մեջ, որպիզի որդուն չկպչի չար աչքից հարված, մինչ առագաստ մայրը կպահի փականը կողպված։ Առնական լինես որդիս, սա է խորուրդը արյունոտ թելի, որ մայրը որդու գոտում է կապում։ Հարս ու աղջիկներ շրջան կազմած ուրախությունն են կիսում Տաթևի։ Մեր հարսիկի համար սրտի թրթիրով սպասված մի օր։ Միքայելյանների օջախում երգ ու պարով հինա են դնում։ Հարսեմ մկանում ընդանիս էրանում։ Տաթևն է պատրաստվում կարևոր օրվան։ Դասնայա տարեղան ընդանի ճան սիրոտիրանում։ Սպերես, սիրել կուպուր է, ինձ սպերես, սիրել կուպուր է, ամագացար է, նանի ճանի բյարին։ Հինա են դնում ձրքերը հարսի, ամեն մի նախշ իր խորուրդն ունի։ Նանի ճանի յարին դուվ է։ Նորաստեղծ այս ընտանիքում թող միշտ լինի սեր, հարգանք ու լիություն։ Հարս ու աղջիկներ հինա են հորում, որպես ան լինի հավատարին իր ողջ կյանքում, հավատարին պեսը, հնազանդ հարս
վաղ մի նոր ընտանիքի ծուխը ելնելու։ Ծուխը ելնում, թոնին է գնում։ Եկել է պահը գաթաթխելու։ Իջավ երեկո, սուպրան գցած, հնչեցին երգեր անհատ ու խմբով, այսօրը կանցնի, կմնան հուշեր, հչի զուրնամին չև կես իշեր։ Դե բավ է, կանգ առեք հանգստանալու, բուն հարսանիքը վաղն է լինելու։ Գիշերն բացվեց առավոտ, ու զուրնեն հչեց ընդունված կարքով, անուշ սահարից գյուղն արթնացավ, աստծուն դիմելով բարի աղոթքով, թող ծառն օջախի նոր շիվեր դալարի, հոր գովանքով ու մոր օրհնանքով։ Պեսեն հակնվեց, զուգվեց, զարդարվեց, նույն ժամանակ հարս ու աղջիկներ իրար հետ խմբված զուգում են հարսին լուսնյակ ջերմակով։ Հարսնքավորը զուռնագահորով առաջ կմտնի հարսի հերանցքում։ Բարի տեսություն բարեկամներին, Վահագն է եկել տանի Տաթևին։ Ձերկ-ձերկի տված տեր ու հնազանդ մեր ծավիկները մտնում են խորան։ Քավորի ձերքով սուրբ խաչն է գալիս թագ ու պսակի վրա։ Աստծո արքայության մեջ ստեղծվում է ընտանիք։ Օրհնիր Տեր մեր զույքին, մինչ անթարամ պսակ լինեն միասին։ Շարունակում է օրը ցնցությամբ, խինդ ուրախությամբ, մաղթանք է հնչում ամեն մի սրտից, ամեն մի շուրթից, թող ձեր օջախում միշտ բարի լինի, Աստված շնորհավոր է մի։